Հիմնական ուրեմն գործնությունը հակակոռուպցիոն ոլորտի, որ իրականացրել է ՀԵԻ-ն 2015 թվականին, հետևյալն է. առաջին հերթին կոռուպցիայի դեմ բազմակողմանի ուրեմն խթանում ծրագիրներ, որ մենք սկսել ենք դեռևս 2014 թվականին և շարունակվեց 2015 թվականին, ծրագիրը ուներ 3 ուղղություն. Առաջին ուղղություններ հզորացնել քաղաքացիական հասարակության կազմակերպությունների վերահսկողության և մոնիտորինգի կարողությունները. Այս ուղղության ներքո մենք շուրջ 100 ԿԿ-ների և ԶԼՄ-ների համար կազմակերպեցինք 4-օրյա ուսուցումներ Հայաստանի գրեթե բոլոր մարզերից, ներգրավեցինք ԿԿ-ներ և ԶԼՄ-ներ, շուրջ 100-ից ավելի ուրեմն ԶԼՄ-ներ և ԿԿ-ներ մասնակցեցին ուսուցումներին, որտեղ մենք խորացված կերպով ուսուցանեցինք կոռուպցիայի չարիքի վերաբերյալ նյութեր, ինչպես նաև ինչպես արդյունավետ պայքարել կոռուպցիայի դեմ։ Երկրորդ ուղղությունը ծրագրի կառավարության ծրագրի հակակոռուպցիոն բարեփոխումների և իրավական և դատական 2012-16 թվականների բարեփոխումների ծրագրի հակակոռուպցիոն ասպեկտների մոնիտորինգի և վերահսկողության արդյունավետության բարձրացումն էր։ Առաջին հերթին հիմնադրվեց քաղաքացիական հասարակության կազմակերպությունների կոալիցիան, որը ընդգրկում է շուրջ 70-ից ավելի կազմակերպություններ, ինչպես Հայաստանի տարբեր մարզերից, այնպես էլ մայրաքաղաք Երևանից։ Եվ կոալիցիայի հիմնական նպատակներից մեկը այս վերը թվարկված երկու ծրագրերի հանրային վերահսկողության իրականացումն է։ Բացի այդ, ծրագրի շրջանակներում մենք տրամադրել ենք շուրջ 10 փոքրիկ դրամաշնորներ։ Մյուս կարևոր գործիքը այս ուղղության ներքո դա իրաբան.net կայքի կողմից համապատասխան հետաքննությունների վերլուծությունների իրականացումն է։ Մյուս ուղղությունը հակակոռուպցիոն միջոցառումների իրականացումն է հակակոռուպցիոն կոալիցիայի անդամ կազմակերպությունների կողմից, ինչպես մարզերում, այնպես էլ Երևան քաղաքում։ Տարբեր հարցերով ենք մենք իրականացրել այդ միջոցառումները, սկսած կոռուպցիոն խնդիրները և ռիսկերը սոցիալական, առողջապահության, բնապահպանական ոլորտներում, հակակոռուպցիոն կրթության հիմնախնդիրները։ Միայն 2015 թվականին կազմակերպվել է այսպիսի 30 միջոցառումներ, և ծրագրի երրորդ ուղությունը դա այն էր, որ մենք փորձում ենք նպաստել Հայաստանում հակակոռուպցիոն այնպիսի ինստիտուցիոնալ կառուցակարգերի ստեղծմանը, որոնք կնպաստեն կոռուպցիայի դեմ արդյունավետ պայքարին։ Եվ առաջին հերթին մեր կողմից պլանավորված էր անկախ հակակոռուպցիոն մարմնի ստեղծման աշխատանքներին աջակցելը և ապօրինի հարստացման, ուրեմն քրեականացման հարցերին անդրադառնալը։ Ինչպես պետք է լուծենք այս խնդիրները։ Բնականաբար, եթե մենք չունենանք արդյունավետ համագործակցություն, կառուցողական մոտեցումներ այս հարցում կառավարության հետ, մենք այս խնդիրը արդյունավետորեն չենք լուծի։ Այդ պատճառով 2015 թվականի սեպտեմբերի 23-ին Արդարադատության նախարարությունը հանդես գալով պետության անունից, ԿԿ-ների հակակոռուպցիոն կոալիցիան հանդես գալով քաղաքացիական հասարակության կազմակերպությունների անունից ազդարարեցին նոր հակակոռուպցիոն հարթակի ստեղծումը, որտեղ երկու կարևոր աշխատանքային խմբերի ստեղծման մասին է խոսքը գնում՝ անկախ հակակոռուպցիոն մարմնի և ապօրինի հարստացման քրեականացման հարցերի վերաբերյալ։ Շատ կարևոր խնդիր է Հայաստանում հակակոռուպցիոն կրթությունը, և դա մեր հակակոռուպցիոն կոալիցիայի ուրեմն առաջնահերթություններից մեկն է։ Այդ առումով մենք նախաձեռնեցինք
և իրականացնում ենք ներկայումս երիտասարդ առաջնորդների հակակոռուպցիոն դպրոցը։ 2014 թվականի փետրվարի 1-ից հակակոռուպցիոն կենտրոնները համախմբվել են, մենք որևէ ֆինանսավորում չունենք այդ կենտրոնների գործնությունը ապահովելու համար, և դա իրականացնում ենք մեր կազմակերպության ներուժի, հիմնականում կամավորական ներուժի հիման վրա, և համանման կենտրոններ գործում են Երևանում, Վանաձորում, Գավառում, Գյումրիում և Կապանում։ Բնականաբար մեզ մոտ քաղաքացիների հոսքը շարունակվում է, քաղաքացիները գալիս են տարբեր խնդիրներում, մենք փորձում ենք օգտակար լինել, և ներկայումս մեր կողմից լուրջ նաև մարտահրավեր է կենտրոնների ուրեմն ֆինանսավորման խնդիրները լուծելը, որպեսզի մենք կարողանանք ավելի արդյունավետորեն պաշտպանենք մեր քաղաքացիների իրավունքները։